delle belle tramando al riposo alla gloria militar. Ողջունում եմ բոլորին, արգելի հեռախոսներ, ձեզ հետ ինչպես միշտ Խաչիկն է, և այսօր պատրաստելու եմ իշլի քյուղտայով ավանդական թանապուր, որի համար մեզ անհրաժեշտ է լինելու իհարկե մածուն, վերցրել եմ 1 կիլոգրամ, վերցրել եմ 250 գրամ ձավար, որ արդեն լիարժեք միջև վերջի եփել եմ, մեզ անհրաժեշտ է լինելու իհարկե ձու, իշլի քյուղտա, ջուր է անհրաժեշտ, ինչպես նաև կանաչի և չորացված ցիտրոն, աղ, մի փոքր ալյուր և կարակ։ Անցնում ենք գործի, միանգամից պատրաստվող կացայի մեջ կգցնենք մածունը, կհարենք ձուն և կավելացնենք մածունին, մի փոքր կխառնենք, ինչպես նկատում եք, այս բաղադրատոմսում ես թթվասեր չեմ ավելացնում այս անգամ, ին նախորդ երկու բաղադրատոմսերում կա թթվասեր, կարող եք դիտել, միանգամից ավելացնում ենք ալյուրը, բոլոր բաղադրիչները իհարկե ինչպես միշտ կգտնեք տեսանյութի ներքևի հատվածում, և շարունակում ենք լավ խառնել։ Լավ խառնելուց հետո ավելացնում ենք 1.5 լիտր սովորական սառը ջուր։ Իմ բոլոր նախորդ տեսանյութերում ես ներկայացրել եմ ձավարի կանոնակարգը, երբ այն եփված է լիարժեք, մենք այն ավելացնում ենք վերջում։ Եթե ձավարը հում է, ավելացնում ենք ամենասկզբում։ Տվյալ դեպքում մենք ձավարը առայժմ դնում ենք մի կողմի վրա։ Այսպես, հարգելի ընկերներ, պարբերաբար խառնելով պետք է հասցնենք թանապուրը եռման աստիճանի, դեռևս թանապուրը չի եռում, սակայն այս փուլում, երբ արդեն դուրս է գալիս գոլոշին, ես չգիտեմ երևում է թե ոչ, մենք ավելացնենք ձավարը։ Միանգամից կավելացնենք ցիտրոնը և աղը, աղը ըստ ճաշակի է, ցիտրոնը ըստ ցանկության, կարող եք չավելացնել, և շարունակում ենք եփելը։ Հարգելի ընկերներ, մենք տեսնում ենք, որ արդեն թանապուրը ուզում է եռալ, բլբլթում է, ես չգիտեմ դուք նկատեցիք թե ոչ, և այս փուլում ավելացնում ենք արդեն իշլի քյուֆտաները, սակայն դառնում ենք հետևյալ կերպ։ Ամբողջությամբ սառցակալած իշլի քյուֆտան եռման ջրի մեջ դնելու դեպքում այն կարող է պատռվել, ճաքել և այլն։ Ուստի մենք ունենք այստեղ եփելու երկու տարբերակ, կամ կարող ենք նախորոք եփել գոլ ջրի մեջ կամ սառը ջրի մեջ, կամ կարող ենք անել հետևյալ գործողությունը։ Վերցնում ենք այսպիսի հարմար սարքով իշլի քյուֆտան և թաթախում ենք տվյալ դեպքում թանապուրի մեջ և հանում։ Այսպես, և այս գործողությունը կատարելուց հետո արդեն կարող ենք բաց թողել իշլի քյուֆտան այն հանգիստ կերպով, առանց ճաքելու կեփի, այսպես։ Մոռացա նշել, որ այս իշլի քյուֆտան իմ պատրաստածն է, այս տեսանյութը դուք տեսել եք, առիթ ստեղծվեց ցուցադրելու ձեզ, թե ինչ տեսք է այն ունենում արդեն սառած վիճակում եփելուց հետո։ Խնդրեմ, տեսեք, ունենում է այսպիսի գեղեցիկ ամբողջական տեսքը։ Շատերն են ինձ գրում, ասում են, որ իշլի քյուֆտան եփելուց հետո ճաքում է, պոկվում են միմյանցից պատերը, սակայն տեսեք, նորից եմ ցուցադրում, որ իմ բաղադրատոմսով պատրաստված իշլի քյուֆտան որևէ նման խնդիր ձեզ չի կարող պարգևել, և նույնիսկ սառցախցիկից հանելուց հետո և եփելուց հետո եռման ջրի մեջ այն մնում է ամբողջական։ Հղումը իհարկե կթողնեմ այս տեսանյութի ներքևի հատվածում։ Ապուրը արդեն եռում է, ժամանակն է ավելացնելու կանաչին, կանաչին ես նախորոք կտրատել եմ, տվյալ դեպքում է ստեղ մաղադանոսը, ինչպես նաև կավելացնեմ 1 կտոր կարակ։ Զգուշորենք խառնենք և կեփենք ևս 1-2 րոպե և վերջ։ Հայկական խոհանոցի այս անչափ համեղ հետաքրքիր ապուրը, որը իր մեջ պարունակում է 2 տեսակի բաղադրատոմս, թանապուր և իշլի քյուֆտա, արդեն պատրաստ է։
Դե ինչ հարգելի հետևորդներ, այսօրվա համար էլ նախատեսել էի այսքանը, պատրաստեցինք հայկական խոհանոցի այս անչափ հետաքրքիր ավանդական հին ուտեստը, որը հորինել են հայերը. Այս ուտեստը նաև ներառվում է արդեն ավանդույթ դարձած հայկական խոհանոցի տեսությանը, որը ես ներկայացնում եմ, և այդ տեսության շրջանակներում դեռ ներկայացնելու եմ բազում ուտեստներ, այնպես որ հետևեք իմ տեսանյութերին, սեղմեք լայք և կիսվեք իմ տեսանյութերով ձեր ընկերների, հարազատների հետ։ Ձեզ հետ ինչպես միշտ խաշիկներ, բարյախորժակ և մինչ նոր հանդիպում։